Park Mertel Hisus Kristos'in այս հանդիպման համար, այս առիթի համար, որ Աստված շնորհք է արել ինձ առավել եւս, եւս մեկ անգամ շնորհք եմ գտել ձեր մեջ լինելու, որովհետեւ ամեն ինչ Աստծո ձեռքերի մեջ է, մեր տեղաշարժ լինելը, մեր իրար տեսնելը, մեր ապրել չապրելը, ամեն ինչ նրա ձեռքերի մեջ է, Փարք Իրան Հավիտյան։ Այն խոսքը, որ պատրաստել եմ, անվանել եմ այսպես. Դաս քաղել պատմությունից։ Պատմության մեջ ամենատխուր եւ ամենահիմար բանը դա պատմությունից դաս չքաղելն է։ Պատմություն կա, պատմությունը իրական է եղել, պատմությունը իր ընթացքով գնում է, մարդիկ տեղյակ են, բայց շատ տխուր է եւ շատ անմիտ բան կպատահի, երբ որ մարդը այդ պատմությունից ոչ մի բան չի սովորում։ Պատմությունը ցույց է տվել, որ շատերը լավ իմանալով պատմությունը, միևնույնն է, կրկնում են նույն սխալները, որոնք արել են ուրիշները։ Սա իրականություն է ցավոք սրտի, բայց փաստ է։ Սա թեկուզ և ցավոք սրտի նորից եմ ասում, բայց սա փաստ է, որ շատ շատերը շատ լավ տեղյակ են պատմությունից։ Անգամ ասեմ, առավել եւս նկատի ունեմ աստվածաշնչյան պատմություններից։ Այն պատմությունները, որը Սուրբ Հոգին հատուկ իր ներգործությամբ կամեցել է, որ այդ պատմության հատուկ դեպքերը գրվեն Սուրբ գրքում եւ փոխանցվեն ամբողջ մարդկությանը։ Եվ շատ շատերը մինչ անգամ հավատացյալ կոչված, հավատացյալ մարդիկ, ինպես, ձերպես, պատմությունը շատ լավ գիտեն Սուրբ գրային, եթե մինչև անգամ ինձանից ձեզանից լավ կպատմեն, տեղյակ են պատմություններից, բայց այդպես էլ այդ պատմություններից դաս չեն քաղում, խրատ չեն վերցնում, լավ այդ պատմությունը իմանալու օգուտը ինչու՞ն է բա։ Ասենք ես լավ գիտեմ այդ պատմությունը, ու ես դրանից ոչ մի խրատ, ոչ մի դաս չեմ քաղում, ինձ դրանից ինչ օգուտ։ Ուղղակի որ մրցենք մեկս մյուսի հետ, որ ես ավելի շատ գիտեմ, դու քիչ գիտես, այն մյուսը երկուսից ավելի շատ գիտի, հարցը միթե սրանում է, որ մենք շատ գիտենք, շատ տեղյակ ենք, շատ ենք կարդացել, բայց եթե օրինակ խրատ չենք վերցնում, դա շատ սխալ բան է։ Եվ ես ինչ եմ այս նախաբանով սկսել, ուզում եմ պատմությունից, Սուրբ գրային պատմություններից մի հատված ուզում եմ հիշեցնեմ բոլորիս, ինձ էլ ձեզ հետ միասին։ Եվս մեկ առիթ է, եթե Աստված կամեցել է, որ մենք այսօր ողջ ենք, շնչում ենք, հնարավորություն ունենք եւս մեկ անգամ հիշելու, մտածելու Տիրոջ խոսքի շուրջ, թարմացնելու մեր հիշողությունը, եւ շատ կխնդրեի Աստծո, որ մենք այս պատմությունը կարդալով, հիշելով դաս քաղենք, չլինի թե նմանվենք այդ նման մարդկանց, ովքեր պատմությունը իմանալով այդպես էլ պատմությունից դաս չեն քաղում։ Կուզեմ կարդալ Հուդայի թղթից, ու մի գլուխ այնտեղ գիտեք, 11-րդ խոսքից եմ կարդում. «Վայ նրանց, որ Կայենի ճանապարհով գնացին, Բաղամի մոլորությունով վարձքին նվիրվեցին և կորխի հակառակության պես կորան»։ Հուդան իր ուղերձում հիշեցնում է երեք մարդկանց մասին, որոնք վաղուց արդեն գոյություն չունեն երկրի վրա, սակայն ցավոք սրտի մինչև այսօր կան շատերը,
որոնք քայլում են այս 3 մարդկանց ճանապարով։ Եվ եթե ուշադրություն դարձրեցիք այս համարին, որը կարդացի 11-րդ խոսքը, գիտեք, չի գրում վայ կորխին, վայ բաղամին կամ կայենին, չէ, ասում է վայ նրանց, ովքեր սրանց ճանապարհով են գնում։ Նրանք իրանց վայը քաղել են, նրանք իրանց վայը տեսել են արդեն, հիմա նրանց վայ, այնպիսի մարդկանց վայ, այնպիսի թեկուս հավատացյալ, թեկուս այն մարդիկ, ովքեր ժողովների են մասնակցում, բայց վայ այն մարդկանց, ովքեր սրանց ճանապարհով գնում են։ Եվ Հուդան իր ուղերձում հիշեցնում է այս 3 մարդկանց մասին, սրանք պատմության մեջ եղած մարդիկ են եղել, որոնք շատ վատ օրինակ են թողել։ Կայենը չկա, բայց Կայենի ճանապարհով գնացողներ կան։ Բաղամը չկա, բայց Բաղամի ճանապարհով քայլող մարդիկ կան։ Կորխը չկա, բայց Կորխի ճանապարհով գնացող քայլող մարդիկ կան։ Եվ ուշադրություն դարձրեք ինչ ասում շարունակության մեջ։ Սրանք գայթակղության ժայռեր են ձեր սերի խնջույքում։ Այսինքն ձեր սիրո, խնջույքի, միաբանության մեջ այսպիսի մարդիկ եթե կան, սրանք անպայման գայթակղության ժայռեր են ելնելու։ Սրանք շատ շատերին գայթակղության պատճառ են ելնելու։ Բաղամի նման ապրողները, Կորխի նման ապրողները և Կայենի նման ապրողները։ Անենց տպավորությունը կարծես այսօր շատերը կան, որ Կայենի դպրոցից են եղել, Կայենի մոտ են սովորել, կամ Կորխի, կամ Բաղամի։ Կարծես շատերին այս մարդիկ ոնց որ դաստված լինեն, այդ են շատ նման, այս մարդկանց նման ապրում են ու քայլում են։ Եվ շարունակելով ասում է, որ աներկյուղ միասին ուտել խմելիս իրենց անձերն են արածեցնում, անջուր ամպեր են քամիներից տարածված, տատանված, պտղակորույս անպտուղ ծառեր, երկու անգամ մեռած արմատախիլ եղած, ծովի կատաղած ալիքներ, որ իրենց անձերի ամոթն են փրփրեցնում, մոլար աստղեր, որոնք պահվում են հավիտյան խավարի, պահում է հավիտյան խավարի մութը։ Ուշադրություն դարձրեք, էլ սրանից ավել ինչ վատ բան ասի, որ մարդը մտածի, որ չի կարելի Կայենի նման մարդ լինել, չի կարելի Բաղամի պես լինել, ախր իրոք չի կարելի լինել Կորխի նման մեկը։ Օրինակ 11-րդ խոսքում գրվում է, ասեցի, վայ նրանց, ովքեր գնում են Կայենի, Բաղամի, Կորխի ճանապարով, այս խոսքերը օգնում են ընթերցողին խորհել և դաս քաղել պատմությունից և չկրկնել նույն սխալները, որոնք արել են Կայենը, Բաղամը և Կորխը։ Ինչ է, սրա համար է գրված, որ ես երբ որ կարդամ, ես չնմանվեմ Կայենին, որ ես Բաղամի նման չանեմ, Կորխի նման չանեմ։ Եվ կուզեմ մի փոքր հիշենք այս 3 մարդկանց, կուզեմ կարդալ ծննդոց գրքից, 4-րդ գլխից, հենց առաջին խոսքից։ Եվ Ադամը գիտաց իր կինը Եվան, և Եվան հղիացավ, ծնեց Կայենը, և ասեց, մարդ ստացա Եհովայով, և դարձյալ ծնելիս ծնեց նրա եղբայր Հաբելը, և Հաբելը ոչխարների հովիվ էր, բայց Կայենը երկրագործ էր, և եղավ, որ օրեր անցնելուց վերջը Կայենը երկրի պտղիցը Եհովային ընծա մատուցրեց, և Հաբելն էլ մատուցրեց իր ոչխարների անդրանիքներից և նրա
պարարտներից։ Եհովան Հաբելին եւ նրա ընծային մտիկ արավ, բայց Կայենին եւ նրա ընծային մտիկ չարավ։ Եվ Կայենը շատ բարկացավ եւ երեսը կավխեց։ Եհովան Կայենին ասեց. Ինչու ես բարկացել։ Եվ ինչու ես երեսդ կախել։ Չէ՞ որ եթե բարի լինես կբարձրանա, բայց եթե բարի չլինես, մեղքը դրան մոտ պարկած է եւ նա քեզ փափագում է, բայց դու իշխիր նրա վրա։ Եվ շարունակության մեջ, եթե հիշում եք, ինչ կատարվեց, Կայենը սպանեց իր եղբորը։ Շատ հետաքրքիր է գրված Սուրբ Գիրքը, շատ երևում է, որ իրոք Սուրբ Հոգու ներգործությամբ եւ առաջնորդությամբ գրված գիրք է։ Եթե ուշադիր եղաք, գրված է Աստված մտիկ արավ Հաբելին եւ նրա ընծային։ Մտիկ արավ, նորից կրկնում եմ, Հաբելին եւ հետո նրա ընծային։ Մտիկ չարավ Կայենին եւ հետո նրա ընծային։ Եթե Աստուն հաճելի չի քո սիրտը, քո ապրած կյանքը, քո ընծային էլ մտիկ չի անում Աստված։ Պետք չի քո ոչ մի ընծա, ոչ մի արած գործ, ինչ ուզում ես արա, սկզբից պիտի Աստված մտիկ անի քեզ։ Եթե քեզ չընդունի, քո ընծան չի ընդունի Աստված։ Եվ երբ որ ծանոթանում ես ոչ միայն այս պատմության մեջ գրված է, այլ նոր կտակարանյան Աստծո ծառաների մեկնաբանությունը, նրանք անդրադարձել են այս պատմությանը իրենց գրվածքներում, եւ ամեն մեկը իր մեկնաբանությունը թողել է այս մարդկանց պատմության հետ կապված։ Ես արդեն էլ չեմ խոսում հիմա Կայենի մասին, խոսում եմ այն մարդկանց մասին, Հուդան էլ չի խոսում Կայենի մասին, Հուդան խոսում այն մարդկանց, ովքեր այն մարդկանց մասին, ովքեր գնում են նրա ճանապարով։ Առաջինը Հուդան, որ նշում է, դա այն մարդիկ են, որոնք գնում են Կայենի ճանապարով, նրանք այն մարդիկ են, ովքեր հերիք չի, որ իրենք անիրավ կյանքով են ապրում, նաև ատում են և հակառակվում են արդարներին, իրենք չեն ապրում արդար կյանքով, դա հլը հերիք չի, հլը արդար ապրողներին էլ հակառակվում են, ըմբոստանում են, ավելին հլը սպանում են։ Եվ ես կուզեմ անդրադառնալ նոր կտակարանյան քարոզիչների բացատրությանը, կուզեմ կարդալ հենց Մաթեոս ավետարանից Տեր Հիսուսի գրած խոսքից, Մաթեոսի 23-րդ գլուխը, եթե ես կասեմ, եթե մեկը ուզում է գրի կամ հետևի, Մաթեոսի 23-ի 35-ը, հրաժողովրդի հետ խոսելիս, այդ փարիսեցիների, քահանաների հետ խոսելիս, ասում է, որ ձեզ վրա գա ամեն արդար արյուն, որ երկրի վրա թափվել է, արդար Աբելի արյունից մինչև Բարաքիայի որդի Զաքարիայի արյունը, որին սպանեցիք տաճարի և սեղանի մեջ տեղը։ Տեսնում ենք, որ մինչ անգամ Տեր Հիսուսն է հիշեցնում Կայենի մասին, հիշեցնելով նոր Կայենից հետո ապրող մարդկանց, ասելով, ձեզ վրա գալու է այդ Հաբելի արյունը, ինչի համար դարձյալ մարդիկ կան, որ Կայենի նման Հաբելներ են սպանում, դարձյալ Կայենի նման արդարներ են սպանում։ Եվ ուշադրություն ես դարձնում, լավ, սենց ասեմ, եթե սենց անկեղծ լինենք, ասենք Աստված ընդունեց Հաբելին, իր անձային մտիկ արեց, հալավ Հաբելից ինչ ես ուզում։ Ես, սա նախանձնա էլի, նախանձնա, ես մեկտեղ նախանձի շուրջ խոսելիս, ես նախանձը անվանել եմ այսպես, ծածկված մեղադրանք դեպի Աստված։ Ծածկված է, չի երևում, բայց սա մեղադրանք է դեպի Աստված։ Իմ ու քո նախանձը
Դա ծածկված մեղադրանք է դեպի Աստված։ Իրականության մեջ, ասենք, Տերը օրհնել է իմ եղբորս, ընդունել է իր անձան, օրհնություն ունի, առողջություն ունի, լավ ապրում է, հալա ես իրանից ինչ եմ ուզում ես մարդուց, Աստված է չէ տվել այդ ամեն ինչ իրան։ Հիմա ինքը մեղավոր է, ասենք, որ Աստված իրան օրհնել է։ Ես իրա վրա խիմ ջղայնանում, իրանից ինչ եմ ուզում, Աստված է տվել իրան։ Այսինքն, եթե ես բան ունեմ ասելու, ես ուրեմ բան ունեմ ասելու այդ տվողին, թե դու խի իրան տվիր, ինձ չտվիր, նախանձ ես ա հենց, ինչի իրան տվեցիր, իրան օրհնում ես, իրան պաշտպանում ես, ինձ չէ։ Այսինքն, այդ նախանձը, որ կա դիմացինի նկատմամբ, պետք է ծածկված մեղադրանքը Աստծո հանդեպ։ Նա ով տալիս է, օրհնում է։ Ինչ ես ուզում այդ մարդուց, այ մարդ, այս մարդը ինչ է, որ դու չչարանաս, բերի սաղքես, դա, որ դու լավ զգասքես։ Եթե տեսնում ես դիմացինիդ օրհնությունը, որ սիրտդ անհանգստանում է, դու ուրեմն ծածկված մեղադրանք ունես, դու խնդիր ունես այդ տվողի հետ։ Այսինքն դու համաձայն չես այն ամենի հետ, որ Աստված տվել է այդ մարդուն։ Եկեք համաձայնվենք Աստծո հետ, եթե Տերը տվել է, ուրախացի, օրհնի այդ մարդուն։ Աստված ասում է, Տերն ասում է, ես օրհնողներին կօրհնեմ, անիծողներին էլ կանիծեմ։ Եվ կուզեմ մեկ ուրիշ խոսք կարդալ, առաջին Հովանեսի թուղթ երրորդ գլխից, երրորդ գլուխ, 12 համարը կկարդամ, ոչ թե այնպես, ինչպես Կայենն էր չարիցը, Եվ իր եղբորը սպանեց։ Սա մեկնաբանությունն է նոր կտակարանյան քարոզիչի Կայենի հետ կապված։ Եվ ասում է, Կայենը չարից էր, եվ իր եղբորը սպանեց։ Եվ ինչու համար սպանեց, հետաքրքիր հարց, ինչի սպանեց։ Եվ իր աղբերներ էլի, ասենք Աստված մտիկ արեց, ինչի սպանեց։ Ինքը հարց է տալիս, ինքն էլ պատասխանում է, որպեսզի մենք ուրիշ մեկնաբանություններ չտանք սխալ, ինքը արդեն պատասխանում է իր տված հարցին։ Որովհետև իր գործերը չար էին և իր եղբորը արդար։ Այ քեզ պատմություն։ Հերիք չի իրա գործերը չար է, ում գործերն էլ որ արդար է, այդ մարդկանց էլ են հակարակվում։ Այդ դու չար ես ապրում, լավ դու ընտրել ես այդ չար ճանապարհը ապրելու, լավ քո մուրը քո գլուխը ապրում ես ապրի, ինչ ես ուզում այն մարդկանցից, ովքեր քո նման չեն ապրում, այլ որոշել են արդար ապրեն։ Հալա ուզում ես սաղ քո նմանը լինեն, եթե դու չար ես, ուզում ես, որ բոլորն էլ քո նման չարը լինեն։ Եվ Հովանես Առաքյալը այսպես է բացատրում Կայենի արածը։ Ինչու սպանեց ասում է, եվ ինքն էլ պատասխանում ասում, որովհետև իրա գործերը չար էին, իսկ իր եղբոր գործերը արդար։ Մարդ, որը ինքը չար գործեր ունի, չար կյանքով ապրում, իրան դուր չի գալիս արդար ապրող մարդիկ, նեղվում է դրանից, ըմբոստանում են արդար ապրող մարդկանց, հակարակվում են և մինչև անգամ սպանում են։ Եվ այս վերջում ուշադրություն դարձրեցի այդ արդարներին սպանելու հետ կապված, ճիշտ ասած շատ ուժեղ մոդայա գնում եկեղեցիներում, սաղ շատ ուժեղ հրեա ազգին փառավորում են, եկեղեցիներ կան ամեն ժողովից առաջ կանգնեցնում են ժողովրդին քարոզիչները, ասելով աղոթք են կանում Իսրայել ժողովրդի համար։ Ինչ մենակ իրանց համար, որ մնացած ժողովուրդ չէ, այդքի հատուկ մենակ այս ժողովրդի համար, այդ ձեր ցավը տանեմ, հայ ազգի համար էլ աղոթք արեք էլ է,
Խի մենք կարող է կարիք չունենք, որ մեր համար աղոթքան են։ Եթե նայենք տուժված կողմից, մենք ավելի շատ ենք տուժված այսօրվա դրությամբ, մենք էլ կարիք ունենք աղոթքի, կամ ուրիշ ազգերի։ Ինչի համար եմ ասում, որ եկեղեցիները շատ ուժեղ մոդա է անգել, որ Իսրայել ժողովրդի համար հատուկ աղոթքները, որ սա Աստծո ժողովուրդ են, մնացածը չէ, սրանք յուրահատուկ, առանձնահատուկ, ես կպատասխանի, հա, ինչպես որ Պողոսն ասում, ճիշտ է, հայրերը նրանից էին, Քրիստոսն էլ մարմնով նրանցից էր, որ է Աստված ամենքին, ամենքի վրա, ոչ մեկ ոչինչ չի հակառակվում այս ճշմարտությանը, բայց եթե ուշադրություն դարձնենք, Տեր Հիսուս այս հրեա ժողովրդի հետ խոսելիս հենց այդպես էլ ասում է, Կայենի, Հաբելի արյունից մինչև Զաքարիայի արյունը ձեզանից ավուսվելու։ Հետո շարունակության մեջ գնում ենք, պատմության մեջ ընթանալով, տեսնում ենք Տեր Հիսուսին էլ իրանք սպանեցին, խաչեցին։ Շարունակում ենք պատմությունը, Տեր Հիսուսի աշակերտներին էլ իրանք սպանեցին։ Եվ առաքյալը գրում է ասելով, բոլոր արդարներին դուք սպանեցիք, և արդարներին հակառակվում եք, և նրանք, ովքեր խոսեցին տիրոջ գալստյան մասին, նմաններին սպանում եք։ Մեկ ուրիշ տեղ գրվում է ասելով, դուք միշտ հակառակ եք Սուրբ Հոգուն։ Այսինքն, այս մարդիկ այն ամենասկզբից կարելի ասել, միշտ արդարներ սպանողներ են։ Հլը գնում ենք, շարունակում ենք պատմությունը, եկեղեցուն հիմնական հալացողներ, սպանողներ, էլի իրանց ձեռագիրն է։ Պատմությունը, որ կարդում ես, հայտնության գրքում մինչ անգամ երկու մարգարեները որտեղ սպանվեցին գրված է։ Երուսաղեմ, էլի դուք, էլի ձեր ձեռքն անդեղ։ Միշտ դուք պետք է արդարներ սպանեք, միշտ պետք է դուք արդարներին հակառակվեք։ Ինչ ընտրություն է, ինչ որոշում է, սկզբից միջևերջ որոշել եք ինչքան արդար կա սպանեք, եթե մեկը արդար ապրում պետք է հակառակվեք։ Այսինքն Կայենի ճանապարհով գնացող մարդիկ են։ Հուդան նման մարդկանց մասին է գրում, վայ նման մարդկանց, ովքեր Կայենի ճանապարհով են գնում։ Կայենը գնացել է, Կայենը շատ վաղուց չկա էլ, բայց հատու իրա հետևից գնացողներ շատ կան, ցավոք սրտի։ Լավ է, հլը մի կողմ, բա ավելի ցավալի է, երբ որ հավատացյալ ժողովրդի մեջ է նման բան։ Հավատացյալ ժողովրդի մեջ Կայենի հետևից գնացող մարդիկ կա։ Արդարներին ատող, արդարներին հակառակվող, արդարներին չսիրող, արդարներին վնաստվող, սա Կայենի հետևից գնացող մարդիկ են։ Երկրորդը այն մարդիկ են, որը Հուդան հիշեցնում է, ովքեր գնում են Բաղամի ճանապարով, սրանք ովքեր են։ Թվոց գրքում 22-րդ գլուխը, 23, 24, 25-րդ գլուխն է խոսում տրամասին, վերջում 31-րդ գլխից գլխում էլ է այդ մի քանի հատված տրամադրում այդ մասին, թե Բաղամը ինչ է արել, ուրեմն սրանք ովքեր են, սրանք այն մարդիկ են, ովքեր սեփական շահի օգուտի համար պատրաստ են ցանկացած ստորության։ Մենակ թե մի տեղ օգուտ ունենան, յուրականչուր հարցում, եթե զգան շահ ունեն անձնական, անձնական օգուտ ունեն, անձնական ինչ-որ բարիք ունեն, աշկները չեն թարթի, որ ստորություն անեն։ Մենակ թե այդ ինչ-որ ուզում են հասնի իրանց օգուտին հասնեն։ Այսինք օգուտ ունենալու համար պարտադիր չի ստորությամբ հասնել այդ օգուտին։ Օրհնություն ունենալու համար պարտադիր չի ստորություն անել, որ հասնել։
Բարիք ունենալու համար պարտադիր չի վատ բան անել։ Եվ ճիշտ նման վարվեցին Ադամն ու Եվան։ Տերը ասել էր, «Էս չարի եւ բարի գիտության ծառից չուտես»։ Այսինքն հնչում է շատ լավ։ Չար եւ բարին զանազանել կարող ես, պիտի իմանաս։ Բայց կարիք չկար, որ չարն ու բարին զանազանելու համար մեղք գործելով զանազանես չարն ու բարիքը։ Տերը ունի ուրիշ ճանապարհներ էլ։ Հա, իրանք արդեն չարն ու բարին իմացան, որովհետև օգտվեցին այդ պտղից, բայց մեղք գործելով արդեն։ Հիմա չի կարելի, պետք չի չար անեմ, որ բարիք ունենամ, Պողոսը մեկտեղ Ռոմեացի թղթում գրում է։ Մեղք գործեմ, որ ողորմություն գտնեմ։ Այմարդ լավ ես անում, որ ուզում ես քեզ ինչ-որ մի հատ լավ բան ունենաս, մի օգուտ ունենաս, բայց չի կարելի ստորությամբ հասնել այդ ամեն ինչին։ Բաղամը հենց այդպիսի մարդ էր։ Պատմությունը, եթե թրուցիկ ասեմ, հիշում եք, եկավ Բաղակ թագավորը և առաջարկելով մեծ նվերներ, խնդրեց, որ մարգարեն Բաղամը անիծի, ասելով, որ չենք կարող հաղթենք այս ժողովրդին, օրհնված ժողովուրդն Աստված իրանց հետ է, արի ինձ լավություն արա, ինչ լավություն, անիծի իրանց, որ կարանանք հաղթենք, այս մարդը բա չէ, որ չէ, ես չեմ անիծի, շատ համոզիչ բարերով, եթե Տերը չի անիծում, ես ո՞նց անիծեմ, որ լսում ես, ասում ես, հալալ այս մարդու, ասեց ու վերջ, տղամարդ մարդա, որ ասեց չէ, ուրեմն չէ, բայց հետո մի քիչ ավելացրեց նվերը, չէ, ես չեմ կարա, լավ, հլը սպասի մի հատ հարցնեմ Աստծուն, գնումա համոզի էլի Աստծուն, գոնե անկեղծ կլներ ավելի, ասեր Տեր Աստված, մի քիչ շատացրել են նվերը, չեմ մանում, ոնց որ սիրտս ծրվում է, ինչ կլինի, ինձ օգնի, ավելի անկեղծ կլներ սենց ասեր, ոչ թե գնով, Տեր Աստված, հիմա ինչ ես մտածեմ, անիծեմ թե չանիծեմ, ասում է, չէ, մի անիծի, չանես, ինձ ոնց որ այդ թագավորն անում, գնաց էլի ասում, չէ, չի լինի, Աստված ասում է, չէ, նորից է ավելացնում, երևի ես մարդու գլխում, ես Մարգարեի գլխում հաշվարկներ սկսվեց, ինչքան շատ հարցեր կարելի է լուծել այս փողերով, կալկուլյացիա սկսեց անել արդեն, չգիտեմ, ինչ կատարվեց այս մարդու ուղեղում ու սրտում, փաստը մնում է փաստ, պատմությունը ցույց է տալիս, փոշմանեց, որոշեց գնա անիծի, ես ուղղակի կուզեմ կարդալ նորից, նոր կտակարանյան Աստծո ծառաների մեկնաբանությունը, Սրան անդրադառնում է Պետրոս Արաքյալը իր թղթում, Պետրոսի երկրորդ թղթի, երկրորդ գլուխ 15 և 16-րդ խոսքերը կկարդամ։ Ուրեմն տեսեք ինչ ասում Պետրոս Արաքյալը, որ շիտակ ճանապարհը թողած մոլորվեցին, բեովրյան Բաղամի ճանապարհին հետևելով, որն էր նրա ճանապարհը, անիրավության վարձքը սիրեցին, որ իր անօրենության հանդիմանությունը ստացավ, անխոս էշը մարդի ձայնով խոսելով արգելեց Մարգարեի հիմարությունը, անխոս էշն էլ խոսած, որ մենակ թե կանգնի, բայց ես ձեզ ասեմ, որ մարդու շահասիրությունը մեջ անգնում, անխոս էշն էլ խոսում, չի կարող մարդը կանգնի, 25-րդ գլխում, 31-րդ գլխում, 15-16 համարներում գրված ասում է, և Բաղամի խորհրդով, պատմության կարդում ես, ոնց որ գրված չի, չես կարող ճարես այդ որտեղ ինքը խորհուրդ տվեց, հլը կարող է քարոզներ լսած եղնեք, որ Բաղամը խորհուրդ տվեց, կարդում ես, չես ճարում ասում ես, կարող ես քարոզիչները խաբում են, բայց մի փոքր հատված է 31-րդ գլխում, որ գրված ասում է, և Բաղամի խորհուրդը հաջողվեց, ինչ խորհուրդ տվեց, ասեց, անարակ կանայք ուղարկի իրանց մեջ,
թող մեղան չեն ու հերիքա, էլ անից էլ էլ պետք չի։ Որ մեղքի մեջ ընգնեն, անես իրանց կողքը կանգնածա։ Էլ անիցող մարդիկ էլ պետք չեն սենց մարդկանց։ Մեղքի մեջ ապրող մարդուն անիցող պետք չի։ Ուզում ես անեցքի տակ ընգնի, մեղքը տուր ձեռը ու քաշվի գրախ։ Այսինքն ուշադրություն դարձրեք, սա այն մարդիկ են, ովքեր սեփական շահի համար ասեցի պատրաստ են ցանկացած ստորության, սրանք այն մարդիկ են, ովքեր իրենց խորհուրդներով Աստծուց նահանջելու առիթ են տալիս մարդկանց, Աստծուց ետ քաշվելու, Աստծուց հեռանալու, Աստծուց սառչելու։ Եթե մեկը իր խորհուրդներով մարդ հավատացյալ մարդու սիրտ կսառեցնի, բաղամի ճանապարով գնացող մարդը։ Այ մարդ, գիտես ինչքան մարդիկ են աշխատել, որ այս մարդու սիրտը ջերմանա, կրակ վառվի Աստծո հանդեպ, սկսի սիրել Աստծուն, Աստծո ժողովրդին, Աստծո խոսք սիրի։ Գիտես ինչքան են ուրիշ մարդիկ Աստծո ծառաներ աշխատել ու չարչարվել, աղոթել, խոսել, բացատրել, որ այս մարդու սիրտը տաքանա։ Բայց մի հար հիմար խորհուրդով կարան սառեցնեն մարդու սիրտ։ Ինչա մի խորհուրդ են տալիս, թազա բաղամներ են դուրս եկել։ Սրանց մասին է Հուդան գրում։ Մարդիկ, ովքեր իրանց չար խորհուրդներով մարդկանց հեռացնում են Աստծուց։ Իրանք, ասեմ ձեզ, ճիշտ բաղամի նման են, չեն գալիս ասեմ, հեռացի Աստծուց։ Իրանք կտենց չեն ասում։ Իրանք Աստծուց են խոսում, Աստծո խոսքերից են խոսում, բայց մի խորհուրդ են տալիս, որ այդ խորհուրդը ընենց է նպաստում սիրտը սառնա։ Ժողովներից էլ, Աստծո ծառաներից էլ, Աստծուց էլ, վերջնական հաշվով։ Այսպիսի խորհուրդներով բաղամի հետևից գնացող մարդիկ կան։ Թող Աստված մեզ խղճա, ողորմություն անի, մեր դարի մեջի Կայեններ չդառնանք, կամ բաղամներ։ Մի տվեք նման խորհուրդներ, որը մարդուն կհեռացնի Աստծուց։ Չեք կարող խորհուրդ տալ, մի տվեք, բայց մի հեռացրեք Աստծուց մարդկանց։ Չեք կարող մոտեցնեք, գոնե մի էլ հեռացրեք։ Կան մարդիկ, ովքեր որոնց հետ Աստված համագործակցելով նրանց մոտեցնում է դեպի Քրիստոս Տերը, նրանց սրտերը վառում է կրակով, նրանք ուրախանում են, նրանց սիրտը բորբոքվում է կրակով դեպի Աստված, սկսում են սիրել տիրոջը, տիրոջ ժողովրդին, տիրոջ օրենքները։ Բայց արի ու տես կարա մարդը մի հատ բաղամի նման, մի հատ խորհուրդ տա ու քաշվի գրախ։ Ու վսյո, ինքը խորհուրդ տվեց, գնաց տուն, գնաց իրա գործերով, ու այս մարդը սառավ, էլ չի հարգում Աստծո ժողովուրդ, Աստծո ծառաներ։ Եթե քո խորհուրդդ հեռացնում է Աստծո ժողովրդից, Աստծո ծառաներից, Աստծուց մարդկանց, դու բաղամի նման մարդ ես, որի մասին Հուդան ասում է, նորից կրկնում եմ, Հուդան չի ասում, վայ բաղամին, ասում է, վայ բաղամի ճանապարով գնացողներին։ Եթե Արմենն է գնում բաղամի ճանապարով, այս խոսքն ասում է, վայ Արմենին, խի, որովհետև դու բաղամի ճանապարով ես գնում։ Ոնց որ ինքն էր Աստծո ժողովրդին Աստծուց հեռացնում, դու էլ քո խորհուրդներով, դու էլ քո վարմունքներով։ Եթե նման արարքներ անող մարդիկ կան, շատ արագ տեմպով զղջալ է պետք, շատ ահավոր է, ժողովուրդ ջան, որ մեղքի հետ ապրելով, մեղքի հետ ձերկ-ձերկի տված մանգալով, ուղղակի պրոստը, ուղղակի անսպասելի հրաժեշտ կտաս այս աշխարհին ու վսյո։ Ոնց որ Տերն ասեց այն հարուստ մարդի համար, որ ասում էր, շատ ապրուստ ունես,
Այմ հոգիս հանգստացի։ Դեր կար օրեր ունես։ Տերն ասեց, այ հիմար։ Դու սկի խաբար էլ չես, որ ես գիշեր հոգիտ վերցնում են։ Իդ իշ պլաններ ես կազմել։ Ես գիշեր, հենց ես գիշեր դու գնում ես ես աշխարից։ Եթե մեկը կա, որ կայենի ճանապարհով է գնում, արդարներ ատող, արդարներին հակառակվող, արդարներին վնաս տվող, կանգնի, կանգնի, խնդրում եմ, Հուդան ասում է վայ քեզ։ Եթե դու որոշել ես գնաս կայենի ճանապարհով, քեզ վայ։ Եթե դու որոշել ես քո խորհուրդներով մարդիկ աստծո հեռացնես, սառեցնես, աստծո ծառաներից սառեցնես նրանց սրտեր ու հեռացնես, քեզ վայ։ Այն մարդկանցից, ովքեր նրանց օգուտ են տալիս ու մինչև այսօր տվել են երկար տարիներ։ Եվ երրորդ մարդկանց էլ անդրադառնամ և սրանով խոսքս ավարտեմ։ Երրորդը այն մարդիկ են, որոնք գնում են կորխի ճանապարով։ Սրանք այն մարդիկ են, ովքեր դեմ են Աստծո կողմից սահմանված ծառաներին։ Շատի լսեք, ինչ եմ ասում։ Ովքեր են այս մարդիկ, ովքեր կորխի ճանապարով գնացողներ են։ Լավ, հասկացանք, Կայենի հետևից ճանապարով գնացողները ովքեր էին։ Բաղամի, կորխի ճանապարով գնացողներն ովքեր են։ Կորխի ճանապարով գնացողները նրանք են, ովքեր Աստծո կողմից սահմանված ծառաներին են հակառակվում, հենց կոնկրետ։ Սա հենց կորխի առած գործն է։ Ուրիշ բան չի արել, որ ուշադրություն դարձնենք, հեսա կկարդանք։ Սրանք այն մարդիկ են, ովքեր չեն սիրում լինել ստորադաս։ Խնդրում եմ, ուղղակի ուշադրությամբ լսեք այս բառերս։ Սրանք այն մարդիկ են, որ չեն սիրում հաշվետու լինել կամ պատասխանատվության տակ լինել։ Հաշվետու լինել ինչ-որ մեկի։ Կորխի և իր հետ լինողների մոտ այս բնավորությունը նկատվում է։ Թվոց գրքի 16-րդ գլուխը։ Եվ առավ Ղևի որդի, Կահաթի որդի, Իսահարի որդի կորխը, և Ռուբենի որդիներից Եղիաբի որդի Դաթանը և Աբիրոնը, և Փաղեթի որդի Օնը, և կանգնեցին Մովսեսի առաջին և Իսրայելի որդիներից 250 հոգի ժողովքի խորհրդական գլխավորներ անվանի մարդիկ։ Ես ուզում եմ ուշադրություն դարձնեք կորխի ճանապարով գնացող մարդիկ ովքեր են։ Սրանք Աստծո ժողովրդի մեջ ծառայություն անող մարդիկ են։ Սրանք այն մարդիկ չեն, որ ծառայություն չեն անում։ Սրանք այն մարդիկ են, որ գործ են անում։ Ես փորձում եմ այս պատմությունը փոխանցել եկեղեցի։ Համատեղել ուշադրություն դարձեք, համեմատելով։ Սրանք այնպիսի մարդիկ են, ովքեր եկեղեցու մեջ ծառայություն անող մարդիկ են եղել։ Այս 250-ն էլ, կորխն էլ, Դաթանն էլ, Աբիրոնն էլ։ Սրանք այն մարդիկ չեն, ասենք, եկել են, նստեն ու լսեն, չէ, գործ անող եկեղեցու մեջ ծառայություններ, տարբեր տեսակի ծառայություններ անող մարդիկ են։ Եվ ուշադրություն դարձրեք։ Եվ ժողվեցավ Մովսեսի և Ահարոնի վրա և ասեցին նրանց, էլ բավական է ձեզ, որովհետև բոլոր ժողովքը ամենն էլ սուրբ են, և Եհովան նրանց մեջ է, և ինչու եք ձեզ բարձրացնում Եհովայի ժողովրդի վրա։ Ինչ են ուզում ասեն ես մարդիկ, լավ ես հայտարարությունով, յանի մենակ դուք եք, հա, Աստծո ծառաները, մենակ դուք եք, հա, սուրբ։ Խի է իրանց թվում, որ Մովսեսը կամ Ահարոնը ուզում են լինել ամենամեծը իրենց մեջ կամ առաջինը լինել։ Ես ինչ ֆանտազիա է, ինչ այս սրանց, այս ձևի մարդկանց գլխի մեջ, որ եթե առաջնորդներ կան եկեղեցում, ուրեմն այս առաջնորդները ուզում են իրանց ամենից վեր դասել։ Էսի, բայց իրականում այդպես չի, բայց կորխ, Դաթան, Աբիրոն հիմնական գլխավորներն են սրանք, այդ 250-ը ուղղակի սրանց խորհուրդով, սրանց հետևից գնացողներն են, ակտիվիստները, սենց ասեմ։
Ես գործի գլուխ կանգնածները հիմնականը կորխ դատան աբիրոննա, բայց հուդայի գրելով երևում է, որ ավելի կոնկրետ կորխնա։ Մարդիկ, ովքեր եկեղեցու մեջ ինչ-որ ծառայություններ են անում, բայց մեկ էլ որոշում են դեմ կանգնել եկեղեցու առաջնորդների դեմ։ Ու հավաքում են էլի 250 մարդ իրանց հետ, եկեք միասին հակառակվենք։ Այսինքն իմ սրտում բան կա առաջնորդների դեմ, այս չարությունը ինձ դրդում է ինչ անեմ, էլի մարդիկ հավաքեն տրամադրել նրանց դեմ։ Կորխի արածնա, ինքը բան ունի առաջնորդի դեմ, Մովսեսի կամ Արոնի, վարակմա ուզում այդ մարդիկ էլ գան, ասեն, որ իրանք էլ իրանց դեմ բան ունեն։ Այ կորխ, քո սրտիտ մաղձը, ինչ ես փոխանցում է ժողովրդին։ Վայ կորխի ճանապարով գնացողները, սրանք հենց այդ մարդիկ են, որ իրանց սրտի ատելություն, հակառակություն, մաղձ, ինչ ուզում եք դրեք անունը։ Իրանց վատ տրամադրվածությունը առաջնորդների նկատմամբ փոխանցում են մեկ ուրիշներին, բոլորին հավաքելով, որպեսզի հակառակվեն։ Եվ ուշադրություն դարձրեք, Մովսեսն էլ լսեց և իր երեսի վրա ընկավ և ասեց, խոսեց կորխի և նրա բոլոր ժողովքի հետ ասելով, «Եկուց, Եհովան ցույց կտա, թե որն է իրենը»։ Եթե դուք հարց ու արդեն տենց եք դրել, դու ես Աստծունը, դու մենակ մտածում ես, դու ես, մենք չենք, չէ, մենք էլ ենք, դու չես մենակ, դե ասում թող Աստված ցույց տա։ Եկուց, հենց եկուց ցույց կտա, և որն է Սուրբը, և նրան իրեն կմոտեցնե, և որին ինքը ընտրե, իրեն կմոտեցնե, այս արեք, առեք ձեզ համար բուրվարներ, դու կորխ, նրա բոլոր ժողովքը։ Տեսնում եք, ստեղ էլ արդեն էլ կորխ, դատան Աբիրոն չի ասում, դու կորխ, և քո բոլոր ժողովուրդը։ Ճիշտ է, եթե համեմատենք այդ 250-ի հետ, դատանն ու Աբիրոնն էլ էին ակտիվիստներ, բայց կորխը գլուխն է, այս ամեն ինչի, այս ամեն ինչի սարքողն է։ Սենց ասեմ գլուխն է այս ամեն ինչի, որ շարժում է։ Եվ նրանց մեջ կրակ դրեք այդ բուրվարների, և Եհովայի առաջին նրանց վրա խունկ դրեք եկուց, և լինի, որ այն մարդը, որին Եհովան ընտրե, նա է Սուրբ։ Բավական է ձեզ, ով ղևի, որտի խնդրում եմ ես հատվածում ավելի ուշադիր եղեք, Մովսեսն ասեց կորխին, լսեք, ով ղևի որդիք, փոքր բան է երևում ձեզ, որ Իսրայելի Աստվածը ձեզ իրեն մոտեցնելու համար Իսրայելի ժողովքիցը բաժանեց ձեզ, այսինքն առանձնացրեց ձեզ, հա, ուրեմն էս էլ է քիչ թվում ձեզ, հա, այսինքն գիտեք ինչը դուր չի գալիս իրանց, ինչ որ ժամանակ իրանք սկի չեն էլ խաբար եղել, որ ծառայություն կա, ծառայություն անել կա, էլի որ այս մարդիկ եկել են ծառայություն են անում, ախր քիչ թե շատ, հլը պտի շնորական լինեն այդ Մովսեսին ու Ահարոնին հենց։ Միթե այդ մարդիկ չեն իրանց օգնել բարձացրել այդ ծառայությանը։ Հիմա սկզբից լավ է, սկզբից ամեն ինչ նորմալ է, երբ որ այդ առաջնորդները օգնում են, քեզ բարձրացնում են տարբեր ծառայությունների մեջ, սկզբից շատ ընտիր է, շատ միջև անգամ դուր է գալիս, հաճելի է, բայց մեկ, երկուս հետո որ տեսնում ես, որ այդ առաջնորդներին դու հլը պտի լսես ինչ որտեղ, թեև դու ծառայություն անող ես, բայց դու պիտի ենթարկվես ինչ որ հարցերում, ինչ որտեղ որոշ շատ հարցերում պիտի իրանք որոշեն, այսպես անես, թե այսպես չանես, այսպես արա, աղոտք արա, օրինակ եղբայրն ասում է, նու դու գնա աղոտ, խոսի, հելում խոսում եմ, կասի դու մի խոսա, չեմ խոսա, կասի աղոտ կարա, աղոտք եմ անեմ, բայց պահա գալիս, իմ դուրս չի գալիս, ես չեմ ասկանում, ինքը պիտի ասի, որ ես խոսամ կամ աղոտք անեմ, ինձ դուր չի գալիս, որ արդեն ինքն ասում, այ մարդ, այդ սկզբից, որ միշտ ասում էր ոչինչ, ինչ պատա ես քո հետ, չար բան ա մտել սիրտը, հենց
Մովսեսը էտ ասում, ասում է, քիչ է երևում, հա արդեն ձեր աչքին, էտ էլ արդեն քիչ երևում, որ ամբողջ ժողովրդից բաժանեց Աստված, առանձնացրեց, դրեց, որ ծառայություն անեք, էտ էլ է հիմա արդեն քիչ երևում, հիմա էլ որոշել եք Մովսեսի տեղը նստեք, էտ է ձեր ուզածը, ու դրա համար չարություն եք անում, մարդիկ եք հավակում ձեր կողքը, ու թունավորելով տրամադրում եք նրանց դեմ, Հուդան սրանց մասին ասում, վայ սրանց ճանապարով գնացողներին, որոնց քիչ է թվում իրենց առած ծառայությունը, և սկսում են հակառակվել, մարդիկ հավաքել իրենց շուրջ, և տրամադրել առաջնորդների հանդեպ. Եվ ասում է, փոքր բան է երևում ձեզ, որ Իսրայելի Աստվածը ձեզ իրեն մոտ ընտրելու համար Իսրայելի ժողովքից բաժանեց ձեզ, որ Եհովայի խորանի պաշտոնը անեք և ժողովքի առաջին կանգնեք նրան սպասավորություն անելու համար, փոքր է թվում, ես էլ արդեն փոքր թվում, հիմա էլ արդեն քիչ է թվում, չէ, ես ի՞նչ է, ես իրանց տեղն եմ ուզում լնեմ, ուզելը քիչ է, մենք պետք է հաշվի նստենք վերջապես Աստծո հետ, այն տիրոջ հետ, որը ինքն է որոշում, ով որտեղ լինի, ստեղ մենք չենք որոշում, մեր ուզելը, հա լավ է, որ ուզում ենք ծառայենք, բայց այտենց չի, հակառակվելով, թունավորելով մարդկանց, տրամադրելով մարդկանց առաջնորդների դեմ, եւ շարունակում է ասելով, եւ քեզ այդ բոլոր եղբայրներին ղևի որդկանց իրենց մոտեցրեց, եւ դու քահանայություն էլ եք ուզում, ուրեմն դու եւ քո բոլոր ժողովքը Եհովայի դեմ եք ժողվել, և Ահարոն նով է, որ նրա դեմ տրտունջ է կանում, ով է այմ արդ Ահարոնը, ինչ եք ուզում Ահարոնից, խիա ձեզ թվում, որ ես մարդիկ ուզում են ձեզանից բարձրլնեն, այդ որ ասում են, ասենք թե կուս, ինչ որ տեղել սխալ ենք անում, ասում են, ջղայնանում են, ասում են, ես ինչ եմ մի արա, խի ես սենց անում, հաջորդ անգամ սենց կանես, դուրը չի գալիս, դժվար է լինել, գիտեք հենց ինչպես որ ասեցի, սրանք են մարդիկ են, ովքեր չեն ուզում հաշվետու լինեն, չեն ուզում լինել պատասխանատվության տակ, չեն ուզում իրենց վրա ինչ-որ բարձր մեկին ունենալ, որոնց պետք է լսել, հպարտությունը, և ասմա Մովսեսն ուղարկեց Եղաբի որդի Դաթանին և Աբիրոնին կանչելու համար, նրանք ասեցին, մենք վեր չենք գալ, եկեք, չէ մենք չենք գալու, այդ ես կի մի էլ եկեք, փոքր բան է, որ մեզ անապատիս մեջ մերցնելու համար կատ ու մեղր բխող երկրից մեզ հանեցիր ու մեր վրա, հլու դուք սրանց խոսել անայք, և ոչ էլ մեր արդի և այգի ժառանգություն տվիր, այս մարդկանց աչքերը հանելու ես, հարցատալիս, մենք վեր չենք գալիս, Մովսեսը շատ բարկացավ, և ասեց Եհովային, մի նայիր նրանց նվերներին, հիշում եք, որ գրված էր ծննդոցում, ասում է, Տերը մտիկ չարավ Կայենին և նրա անձային, և Մովսեսն ասում է, մի նայիր նրանց նվերներին, Տեր Աստված, կյանքս կերան սրանք, սրանց նվերներին մի նայիր, բոլա հերիք, էլ չեմ դիմա, էն էլ ես Մովսեսը, որ գրված է Սուրբ գրքում, ասում է, նրանից հեզ մարդ չկար, հիշում եք, չէ, և ուշադրություն դարձեք, և Մովսեսն ասեց Կորխին, դու և քո բոլոր ժողովուրդը եկուց Եհովայի առաջին ներկայացեք, դու և նրանք և Ահարոնը, և առեք ամեն մեկը ձեր բուրվարները, և նրանց մեջ խունգ դրեք մոտեցեք Եհովայի առաջին, ամեն մեկը իր բուրվարը, այսինքն 250 բուրվարներ, և դու էլ և Ահարոնը,
Ամենը մեկ ամեն մեկը իր բուրվարը եւ ամեն մեկը իր բուրվարն առան, նրանց մեջ կրակ դրին եւ նրանց վրա խունգ դրին եւ ժողովքի խորանի դրանը կանգնեցին եւ Մովսեսը եւ Ահարոնները։ Եվ Կորխը ժողվեց նրանց դեմ բոլոր ժողովքը, ժողովքի խորանի դրանը եւ Եհովայի փառքը բոլոր ժողովուրդը, որ ժողովքի երևա։ Եվ Եհովան խոսեց Մովսեսի եւ Ահարոնի հետ ասելով. Այդ ժողովքի միջից բաժանվեցեք, որ իսկույն սպառեմ դրանց։ Բայց նրանք իրենց երեսների վրա անկան եւ ասեցին. Ով Աստված, ով բոլոր մարմնի հոգիների Աստված, մեկ մարդ կմեղանչե եւ բոլոր ժողովքի վրա կբարկանաս։ Եհովան խոսեց Մովսեսի հետ ասելով. Խոսիր այդ ժողովրդի հետ եւ ասիր. Հերացեք Կորխի, Դաթանի եւ Աբիրոնի բնակության 4 կողմերից։ Լսեք։ Ոչ միայն Կորխի մասին է խոսքը։ Ժողովրդին զգուշացնում է Տերը. Հերացեք սենց մարդկանց։ Նայեք ուշ չլինի, նայեք չփոշմանեք։ Հերացեք սենց մարդկանցից։ Ուզում եք կողքը կանգնեք, նրանց պատիժից էլ բաժին եք ունենալու։ Եթե չեք ուզում, հերացեք այ մարդ, հերու գնացեք։ Թողեք, քանի նրանց պատիժից ձեզ էլ չի հասել։ Եվ Մովսեսը ելավ Դաթանի եւ Աբիրոնի մոտ կանգնեց, Իսրայելի ծերերը նրա ետևից գնացին։ Նա էլ խոսեց ժողովքի հետ ասելով. Այդ չար մարդկանց վրանների մոտից ետ քաշվեք, նրանց մեկ բանի մի դպչեք, նրանց բոլոր մեղքերով կկորչեք։ Այսպես նրանք, պատկերացրեք է ժողովուրդն ասեին, ես չեմ հասկանում, ընդհանրապես, հա չնստենք էլ, չխոսանք էլ ես մարդկանցը, չզրուցենք էլ, մի կտոր հաց էլ չուտենք։ Այմար, բանը հասելա նրան ուղակի, ես հարցը, որ նմաններից ուղակի հեռանալա, պետք որ ուղակի դու էլ բաժին չունենաս այդ չարիքից, այդ պատժից։ Հետո ոչ մեկի չմեղադրես։ Հետո չասես, որ դու տեղյակ չէիր, որ պիտի հերո գնաս նման մարդկանցից։ Հետո, որ դու բաժին ունենաս այդ պատշից, խնդրում եմ, ոչ մեկի մի մեղադրի։ Ինքդ քեզ մեղադրի ուղակի, որ դու լսեցիր ուղակի չարեցիր։ Ուզում ես հիմա դրա անունը դիր, գիտես ինչ, երեսս չի բռնում, չգիտեմ ոնց անեմ, ինչ ուզում ես ասա։ Դե մնա կողքն Կորխի, Դաթանի, Աբերոն, ինչ ասեմ, կամ էլ Կայենի, կամ Բաղամի։ Եվ ինչ եմ ուզում ասեմ, երկար էլ չեմ ուզում կարդամ, պատմությունը ցույց է տալիս, որ շատ անբնական ձևերով մահացան։ Եվ Մովսեսն ասեց, եթե սրանք սովորական մահով մեռնեն, իմացեք, որ Աստված իմ հետ չի, ես Աստուծո չեմ։ Էս էլ թող ձեզ նշանը լինի, ուրիշ ձև չեն ուզում հասկանան, մնացածը գոնե տեսեք, իմացեք։ Այսինքն կասկած էին գցում, Կորխը կասկած էր գցում ժողովրդի մեջ, որ այս մարդը, Մովսեսը, Աստուծ չի։ Այդ հարցն է դրված սեղանին, ինքը Աստուծ է թե չէ, գնում են բոլոր մարդկանց տրամադրում են, թե ինքը Աստուծ չի։ Լավ, Մովսեսն էլ հենց այդ հարցն է ասում, դե ուրեմն տեսեք, եթե սրանք սովորական մահով մեռան, ուրեմն իրանք ճիշտ էին, ես Աստուծ չեմ։ Եթե եթե ուզում իմանաք, դե տեսեք, ես Աստուծ եմ, թե չէ։ Ու ինչ եք կարծում, ով կարդացել է, գիտի։ Ասում է, գետինը բացվեց, մինչև անդունդը գնացին, իրենց ունեցվածքով ու իրենց ընտանիքներով։ Դե պատկերացրեք, նրանց կողքը կանգնած մարդիկ լինեին, ասել են, գիտես, երեսս չի բռնում, էլ կողքը չկանգնեմ։ Դե դու էլ իրանց հետ գնացիր։ Էս է հարցը ուղղակի։ Այ մարդ, ընդհակառակը, գնացեք, էլի կողքերից գնացեք, կարող է խելքը սկսի աշխատել։ Քանի կողքը կանգնում եք, ոգևորվում այդ մարդը։ Թողեք էլի, թողեք, խելքը գլուխը գա։ Դուք ձեր մտածելով այդպիսի մարդկանց եմ ասում, մտածում եք, օգնում եք։ Դրա համար նորից եմ հիշեցնում և սրանով ավարտեմ։ Եվ Հուդան ասում է. Վայ,
en martkans ովքեր գնում են կայենի բաղամի եւ կորխի ճանապարով ես կուզեի ուղակի կարթայի այն ինչ որ սկզբից ասեցի եւ աղոթքի հրավիրեմ բոլորիդ պատմության մեջ նորից կրկնում եմ ամենատխուր եւ հիմար բանը պատմությունից դաս չքաղելն է Պատմությունը ցույց է տվել, որ շատերը լավ իմանալով պատմություն, միևնույնն է, կրկնում են նույն սխալները, որոնք արել են իրենից առաջ ուրիշները։ Հիմա պատմությանը տեղյակ ենք բոլորս։ Շատ տխուր եւ հիմար բան կլինի, որ մենք պատմությանը տեղյակ լինելով պատմությունից դաս չկաղենք։ Հա գիտենք պատմությունը։ Կորխը ինչ օրի հասավ, Կայենը, Բաղամը, բայց այդտենց էլ դաս չենք քաղում։ Սրա օգուտը ո՞րն է, բայց ինչի՞ համար է գրած սրանք։ Կորխի, Կայենի կամ Բաղամի համար է գրված։ Իրաս պետք չի զգրվածը։ Էս իմ համար է գրած, որ ես իրանց նման չգնամ, իրաս ճանապարհով չգնամ։ Եթե կան մեր մեջ մարդիկ, ես խնդրում եմ, եկեք Կան մարդիկ, ովքեր ուզում են նման աղոտք բարձրացնել, խնդրում եմ, ես ինքս ուզում եմ, ինձ համար էլ եմ ուզում աղոտք անել, ասել, Տեր, խնդրում եմ, նայի իմ խղճուկ վիճակից, ես խղճուկ մարդ եմ ուղղակի, իրականություն այսի, խնդրում եմ, ինձ ողորմություն արա, ես չեմ ուզում սրանց ճանապարհով գնամ, ես չեմ ուզում Կայենի նման լինեմ, արդարներին հակառակվող արդարներ սպանող, Չեմ ուզում Բաղամի նման լինեմ, որ մարդկանց սրտեր սառեցնող, աստուց հեռացնող, չար խորհուրդների տեր, անձնական շահը սիրող, չեմ ուզում, ես չեմ ուզում կորխի ճանապարով գնամ, չեմ ուզում մարդկանց տրամադրեմ աստո ծառաների դեմ, կխնդրեի ինձ հետ միաբանվեիք աղոտք անենք, հենց ես հարցով խնդրեինք տիրոջը Տերը մեզ ողորմություն անի, պատմությունից դաս վերցնենք, Լավա պատմությունից դաս վերցնենք, քանի մեր գլխին չի եկել։ Աստված ձեզ օրհնի պահի։